Տիեզերքի հուշումները կրկնվող և խառը թվերի միջոցով։ Ինչպես գաղտնագրել դրանք։ Սա երրորդ տեսանյութն է թվերի միջոցով տիեզերքի հուշումների թեմայով։ Շատ տարածված է լսել, որ թվերի միջոցով տիեզերքը խոսում է մեզ հետ։ Այս դատողության մեջ կա որոշակի ճշմարտություն, բայց դրան պետք է մոտենալ ինչպես խաղի։ Ամեն ինչին պետք է վերաբերվել թեթև, հումորով։ Պետք է ավելի հեշտ ապրել, բայց այնուամենայնիվ որոշակի տեսակի տեղեկատվություն անպայման պետք է վերցնել դրանից, որը մենք հիմա վերլուծելու ենք։ Շատերի մոտ հետաքրքրություն է առաջացնում այն հարցը, թե ինչու ենք այս պահին հանդիպում որոշակի թվեր։ Թվերի համադրությունը կարող են լինել կրկնվող և խառը։ Այս տեսանյութում մենք կսովորենք կարդալ տիեզերքի հուշումները թվերի միջոցով։ Առաջինը մենք պետք է գոնե ընդհանուր առմամբ իմանանք թվերի հիմնական որակները 1-ից 9 և 0, քանի որ մենք ունենք տասնորդական հաշվարկման համակարգ։ 1-ը կամքի ուժ է, բնավորության ուժ։ 2-ը էներգիա է, ցանկացած էներգիա, գործողության հաղորդակցություն, այսինքն փոխադարձ գործողության ցանկացած էներգիա։ 3-ը հետաքրքրություն է, բայց նաև հավաքվելու, կենտրոնանալու ունակություն է։ 4-ը մեզնից յուրաքանչյուրի առողջությունն է, բայց այն նաև մարդիկ են, ովքեր շրջապատում են մեզ, և ես ինքս։ 5-ը պատասխանատու է տրամաբանորեն մտածելու ունակության համար, նաև նշանակում է ծրագրեր։ 6-ը աշխատանք է, սովորական, ամենօրյա, միապաղաղ, ձանձրալի և ոչ հետաքրքիր աշխատանք է, նաև նշանակում է սխալներ։ 7-ը հաջողություն է, ընդհանրապես ցանկացած դրական ինչ-որ բան, և նշանակում է, որ ճիշտ ճանապարհով եք գնում։ 8-ը ճշմարտություն է, փող, ինչպես նաև ավելի շատ պատասխանատվություն և համբերություն, նաև ընտանիք է։ 9-ը գիտելիք, հիշողություն և փորձ է։ 0-ն կամ դատարկությունն է, կամ ճշմարտություն, այսինքն ինչ-որ իրական բան։ Սրանք թվերի արժեքներն են առանց մանրամասների մեջ մտնելու։ Ուշադրություն դարձրեք, երբ խոսքը վերաբերվում է ժամացույցի թվերին։ Հիշեք այն իրավիճակը կամ միտքը, որից հետո դուք տեսել եք այդ թվերը։ Օրինակ, դուք նայում եք ժամացույցին և տեսնում եք 22:22։ Ինչի մասին է խոսում այս թիվը։ 2-ը էներգիա է։ Դուք տեսնում եք այս թվերը աշխատանքային օրվա վերջում, արդեն կեսգիշերի մոտ։ Հետևաբար երեկոյան հենց այս էներգիան մեզ մոտ պարզապես քիչ է։ Հայտնվող 2-ը ձեզ ասում է, որ վաղը կամ մոտ ապագայում ձեզ մեծ քանակությամբ էներգիա է պետք։ Գնացեք քնելու, էներգիա ստանալու համար, թե չէ վաղը ձեզ մոտ ոչինչ չի ստացվի։ Հաջորդ համադրությունը 11:11-ն է։ Դա կեսօրին մոտ ժամանակն է, երբ մենք բոլորս կենսուրախ ենք, լի ներքին դինամիկայով և վճռականության կարիք ունենք ինչ-որ բան ձեռնարկելու և անելու համար։ Եթե այս պահին սկսենք նահանջել, վախենալ, հետևել ձեր բարդություններին, միանշանակ կկորցնեք այն ամենը, ինչ կարող եք ստանալ այս պահին։ Իսկ եթե այդ մեկը տեսնելուց հետո կամքի ուժ գործադրեք, առաջ շարժվեք, ասեք «ես կարող եմ», ապա ձեզ մոտ ամեն ինչ կստացվի։ Եթե օրինակ տեսնում եք շատ երեխաներ, օրինակ նման համադրություն։ Երեխաները ասում են, որ պետք է լինի կայուն հետաքրքրություն։ Հետևաբար դուք մնում եք այդ հետաքրքրության մեջ և այն ամենը, ինչ ձեզ հարկավոր է այն իրականացնելու համար, կամքի ուժ ցուցաբերելն է։ Բայց երեքը նաև կարգապահություն և մեթոդականություն է։ Եթե հաճախ հանդիպում եք երեքի, դա ցույց է տալիս, որ հենց այդ կարգապահությունը ձեզ մոտ պակասում է։ Ուշադրություն դարձրեք
ձեր անհատականության այս ասպեկտին։ Հաջորդ թիվը 4-ն է։ Օրինակ դուք տեսնում եք, որ 4 թվի հետ կա 0։ 4-ը առողջություն է, բայց քանի որ 0 է հայտնվում, դա նշանակում է, որ ձեր առողջության մեջ ինչ-որ հարց կա։ Այսինքն առողջության մեջ կա դատարկություն, և ավելորդ չի լինի ուշադրություն դարձնել սեփական առողջությանը, այլ ոչ թե վստահել ներքին զգացողություններին, թե իբր ամեն ինչ կարգին է։ Եթե տեսնում եք նման համադրություն 4-երով։ 4-ը մարդիկ են, ուշադրություն դարձրեք այն մարդկանց, ովքեր գտնվում են ձեր շրջապատում։ Նրանք կամ ինչ-որ առողջություն են բերում, կամ գուցե դրանք արնախումներ են, որոնք խլում են ձեր առողջությունը։ Հատուկ ուշադրություն դարձրեք 7 և 6 թվերին։ 7-ը պատասխանատու է բախտի համար, և եթե նայում եք ժամացույցին և հանկարծ այս 7 թիվը հայտնվում է 0-ներով, ապա բախտը ոչ միայն ձեր հետ է, այլ որոշակի ճշմարտություն ուղեկցում է ձեզ։ Հիշեք, թե ինչի մասին եք մտածել, ինչ եք ասել։ Այդ խոսքերն ու գործողությունները պետք է ձեզ հաջողություն բերեն։ Բայց եթե հանկարծ տեսնում եք 6-ը, ապա ուշադրություն վտանգ է սպասվում։ 6-ը նշանակում է սխալ, ուստի այն, ինչ դուք մտածել եք, և դրանից հետո 6 թիվը ընկել է ձեր աչքին, ապա դա ցույց է տալիս, որ այդ միտքը սխալ է։ Այսպիսով հիշեք, թե ինչ է ձեզ դրդել այդ մտքերին և կրկին վերլուծեք, թե նախկինում ինչ եք մտածել։ Եվ դուք կգտնեք ձեր սխալը և կվերացնեք այն։ 6-ը նաև փող է, և երբ դուք տեսնում եք 6 թիվը, ավելորդ չէ ստուգել, արդյոք ձեր դրամարկղը կամ քարտը տեղում է։ 8-ը ճշմարտություն է, պատասխանատվություն է, հանդուրժողականություն է, բարություն է, պատասխանատվություն է։ Եթե 8-ը տեսնում եք որևէ մի համադրությունում, ապա դա նշանակում է, որ կամ այդ որակը բավարար չէ, կամ դրա հետ կապված խնդիրներ կան։ Երբ չափազանց պատասխանատու եք և ստանձնում եք այլ մարդկանց խնդիրը, և համապատասխանաբար թվերը նախազգուշացնում են, որ դուք պետք է ավելի շատ կամքի ուժ գործադրեք այն իրավիճակում, երբ դուք որոշում եք օգնել մարդուն, թե ոչ, քանի որ ոչ բոլորն են արժանի այդ օգնությանը։ Որն է զույգ թվերի երևույթի էությունը, որոնք անընդհատ աչքի են ընկնում։ Երբ անընդհատ նույն բանն եք տեսնում, ուրեմն որոշակի ռիթմի մեջ եք։ Դուք ինչպես ինչ-որ մեխանիզմ փաթաթվել եք առանցքի շուրջը և պտտվում եք։ Ձեզ հուշում են, որ դուք կրկնվում եք։ Ձեզ հուշում են, որ դուք ժամանում եք ինչ-որ անփոփոխ ներքին վիճակում, որի պատճառով ձեր կյանքի ցանկացած հեռանկարային փոփոխություն անհնար է դառնում։ Դուք լի եք ձեր կյանքում ինչ-որ բան փոփոխելու ցանկությամբ, բայց այդ ցանկությունից ավել չեք շարժվում։ Դուք իրական քայլ չեք կատարում ձեր նպատակներին հասնելու համար։ Եվ ահա տիեզերքը թվերի միջոցով, որոնք ընկնում են ձեր աչքերին, փորձում է հուշել բարձրաձայնելով։ Ասում է ձեզ. դադարեցրեք նույն բանը անել, սկսեք օգտագործել թվերի հուշումները։ Ինչպե՞ս։ Դուք տեսնում եք 1 թիվը, տիեզերքը ասում է. ուժ հավաքիր, գործիր, կամք դրսևորիր, որոշում կայացրու։ Դուք տեսնում եք 3 թիվը, տիեզերքը ասում է. հերիք է ցրված հետաքրություն ունենաք, հերիք է բամբասանքներով զբաղվեք, ընտրեք այն հետաքրությունը, որը ձեզ առաջ կտանի, կենտրոնացեք։ Տեսակ 4-ը, 4-ը մարդիկ են, ուրեմն ուշադրություն դարձրեք մարդկանց։ 4-ը նաև ես եմ։ Միգուցե դուք ինքներդ ձեր համար ամենակարևոր թշնամին եք, ով ամեն քայլափոխի իրեն խանգարում է և թույլ չի տալիս առաջ շարժվել։ Տեսնում եք 5-ը, 5-ը տրամաբանություն է։ Միացրեք ձեր ուղեղը և սկսեք մտածել։ Ձեր աչքին ընկնում է 6-ը։ 6-ը նշանակում է, որ դուք սխալվում եք, գտեք սխալը և ուղղեք։
Տեսնում եք 7-ը, ուրեմն դուք ճիշտ ուղու վրա եք։ 7-ը նշանակում է նաև համընդհանուր գիտելիք։ Ձեր աչքերը հանդիպում են 8-ին, դա նշանակում է փողի, պարտքի, ճշմարտության կամ ընտանիքի հետ կապված խնդիրներ։ Դուք տեսնում եք 9-ը, որը փորձի փոխանակում է։ Հիշեք ձեր ունեցած բոլոր գիտելիքները, ուրեմն դուք չեք օգտագործում այդ գիտելիքները, ինչը նշանակում է, որ դրանք ձեր հիշողության մեջ են, եւ դուք կրկին ապրում եք ինչ-որ պարտադրված կարծրատիպերով, եւ այդ կարծրատիպերը թույլ չեն տալիս որևէ արդյունք ունենալ։ Դուք տրանսպորտում եք եւ անհասկանալի մտքերը պտտվում են ձեր գլխում։ Դուք սկսում եք մտածել մի իրավիճակի մասին, որը անիմաստ է, եւ դրանից հետո հանկարծ տեսնում եք 6 թիվը։ Տիեզերքը ձեզ ասում է. «Հերիք է հորինես, դա չկա, սուտ է, դու խնդիրներ ես ստեղծում, կանգ առ»։ Եվ այստեղ 6-ը լավ նշան է, նշան, որը ցույց է տալիս ձեր սխալները։ Դուք հասկացաք, որ ճիշտ բանի մասին չեք մտածում։ Դուք նայում եք ձեր ժամացույցին եւ տեսնում եք 7 թիվը, ինչը նշանակում է, որ դուք սկսում եք դուրս գալ սխալ մտքերից։ Եվ այսպես դուք սկսում եք ինչ-որ կերպ փոխել ձեր կյանքը։ Երբ նույն թվերը աչքի են ընկնում ձեր հեռախոսում, ձեր ժամացույցի վրա, անկախ նրանից, թե որտեղ եք տեսնում նույն համադրությունը, դա միշտ ասում է, որ դուք ֆիքսվել եք ինչ-որ բանի վրա։ Եվ եթե դրանք նաև զույգ համադրություններ են, ապա բազմապատկեք այն երկուսով։ Այն թվերը, որոնք դուք տեսնում եք, նրանք ասում են ձեզ, որ այս հատկությունները պետք է ուժեղացվեն ձեր մեջ, որպեսզի անհրաժեշտ փոփոխությունները կյանքի կոչվեն, որպեսզի դինամիկան դառնա դրական։ Ժամացույցի թվերի համադրությունը, որոնք աչքի են ընկնում, սովորաբար բաժանվում են երկու կետերով։ Դիտարկենք խառը թվերի համադրությունը ավելի պրոֆեսիոնալ, օգտագործելով այս օրինակը։ Եկեք քննարկենք, թե ինչպես վերլուծել խառը թվերը։ Երրորդ եւ չորրորդ թվերը այն են, ինչ ընկած է հիմքում։ Իսկ առաջին եւ երկրորդը նպատակներն են։ Եթե հաշվի առնենք այս համադրության թվերի արժեքները, ապա ստացվում է, որը 3 անձի հետաքրքրությունն է, որը տալիս է նրան հմտություն 4 կամքի ուժի միջոցով 1, որպեսզի լինի ուշադրության կենտրոնացում ինչ-որ բանի վրա։ Դիտարկենք մեկ այլ ոչ հայելային համադրություն։ Մենք տեսանք, որ դրանք նույնպես կարող են ծածկագրվել, եւ դա անելը հնարավոր է։ Օրինակ այս համադրությունը 1853։ Մենք հիշում ենք թվերի իմաստը։ 5-ը տրամաբանություն է, բայց դա նաև ծրագրեր են։ 3-ը հետաքրություն է, այսինքն ծրագրեր, որոնք ուղղված են ինչ-որ հետաքրություն ստեղծելուն։ Դա ընկած է հիմքում։ Եվ որպեսզի հասնենք այդ ծրագրերի իրականացմանը, որոնք կապված են հետաքրության իրականացման հետ, կհասնենք օգտագործելով կամային ջանքեր 1, ճշմարտություն որոնելու համար 8։ Բայց բացի ճշմարտությունից 8-ը ունի նաև պարտքի եւ հանդուրժողականության նշանակություն։ Հետևաբար այս ծրագրերը կարող են կապված լինել հիմնականում ընտանիքի հետ, քանի որ 8-ը ընտանիքի մի մասն է, կարևոր բջիջն է։ Դիտարկենք այս համադրությունը։ Հետաքրության էներգիան, որը պետք է ուղղված լինի նրան, որ այդ ուժերը ոչ թե վատնվեն դատարկության վրա, այլ օգտագործվեն հետաքրության վրա, որպեսզի այն բացվի։ Դիտարկենք այս համադրությունը։ 1-ը կամքի ուժ է, 2-ը էներգիա։ Դա նշանակում է, որ դուք պետք է ավելի շատ ջանք գործադրեք, որպեսզի էներգիան ոչ թե ինչ-որ տեղ վատնեք, այլ այն նպատակային ծախսեք ձեր համար կարևոր որոշ նպատակների վրա։ Վերցրեք տետր եւ տետրի մեջ կամ հեռախոսի մեջ
Գրեք թվերի որակները և փորձեք հասկանալ տիեզերքի խորհուրդները։ Սովորեք թվային վերլուծություն, քանի որ դա լուրջ գիտելիք է։ Թվային վերլուծությունը փիլիսոփայական ուսմունք է, որը թույլ է տալիս լրջորեն վերաբերվել թվերին և հասկանալ ձեզ շրջապատող մարդկանց վարքի դրդապատճառները, հասկանալ մարդկանց, նրանց թաքնված տաղանդները, իմանալ նրանց դրական և բացասական կողմերը և հասկանալ, թե ինչ կարելի է ակնկալել նրանցից նրանց հետ շփվելիս։